Տեղյակ եք, որ օրհներգը փոխվել է։ Ինչը։ Օրհներգը։ Տեղյակ եք, որ փոխվել է։ Երեկ ազգային ժողովը ընդունեց այդ նախագիծը օրհներգը փոխել։ Օրենքը փոխեց։ Օրհներգը։ Հա, ազգային ժողով կա, որ փոխել, բալա։ Ինչ ասեմ, Ազիզ ջան։ Ոնց ճիշտ են գտնում։ Ոչ։ Այո։ Ի՞նչն է փոխվել, գիտեք։ Երկրորդ քառյակը դառել է չորրորդ։ Ոչ։ Երեկ ազգային ժողովը նախագիծ է ընդունել ու փոխել է։ Ինչ եք մտածում։ Ինձ թվում է սխալ որոշում են կայացրել։ Հա, իմացա ինչ որ փոփոխություն են արել։ Ի՞նչն է փոխվել, գիտեք։ Հետո առաջ են տողերը բերել։ Չգիտեմ, տրամաբանություն չեմ խորացել, որ տրամաբանորեն պիտի պատասխանեմ, բայց ավելի լավ է հստակեցնեմ նոր պատասխան տամ։ Բայց այդպես բաները պիտի արվի, կարծում եմ, ժողովրդի կարծիքը հաշվի առնելով, այդպես ինչ որ մեկը որոշել, փոփոխել, խմբագրել, կարծում եմ, օրհներգը իրավասություն չունի։ Ես այդ կարծիքին եմ։ Այո, եւ շատ վատ է, որ փոխվել է ինչ որ մի թուրքի պատճառով, ինչի պիտի մեր օրհներգը փոխվի։ Ինչի, էդ եմ ուզում իմանամ, ինչն է միտքը դրա, տենց էլ չենք հասկանում, ինչի է փոխվում։ Բայց մենք դեմ, բոյկոտում ենք դրա դեմ, այդ ովքեր որ ընդունել են ընդդիմադրությունը, ով է, ինչ է, չգիտեմ, որ խելոք-խելոք ականջները կախ ընդունում են այն ինչ որ ասում է ներսի կլոունը, շատ սխալ անում, ժողովրդի կարծիքը պիտի հաշվի առնեն, չէ՞։ Իմ կարծիքով ժողովուրդը ինքը պետք է որոշի, օրհներգ փոխվի, թե չփոխվի, չէ՞։ Երևի ես ճիշտ եմ այդ հարցում։ Ժողովուրդը պետք է դա որոշի, ոչ թե մի քանի խեղկատակներ, որ նստել են ու որոշում են օրհներգ փոխել։ Մի օր է կգան մեր ազգանունները կփոխեն, մի օր է կգան մեր երեխեքին եսիմ ինչ կսարքեն, չէ, դեմ ենք, շատ դեմ ենք դրան։ Տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետության օրհներգը փոխվել է։ Այո։ Ի՞նչն է փոխվել, գիտեք։ Վերջի տունը կարծես փոխվել է։ Տեղափոխվել է, գիտեք։ Չէ, ոչ, չեմ հիշում, ոչ։ Տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետության օրհներգը փոխվել է։ Այո։ Ի՞նչն է փոխվել։ Ես չգիտեմ ինչ էր փոխել, շատ սխալ բան են արել։ Բոլոր գործերը թողել են, ընկել են, ցտես տեղափոխ գնել, տեղափոխություններ են արել, անիմաստ գործ է դա։ Այնքան կարևոր գործեր կա թողել են, շատ անշնորհք, անպատասխան ղեկավարություն է։ Բաքվի բաների համար փոխանակ մտածեն, մեր երեխաները 4 տարի է բանտերում են, ձևական երկու բառ ասում, փոխանակ այդ հարցով լուրջ զբաղվեն, ամբողջ օր աշխարհով կաղաղակեն, ընկել են դա են, հիմա էլ կսկսեն իրական Հայաստանի մասին կմտածեն, ավելորդ նորից, վերջը Հայաստանի թշնամիներն են դրանք, այդքան բան, բավարար։